Ինչ հայրի անձնպես մեր երեկոն շարունակվում է։ Եվ այս պահի ես եմ իմ գործընկեր Մհեր Բաղդասարյանը, մեր արտակում ենք, որպեսզի ձեզ ներկայացնենք մեր հատուկ մրցանակներից մեկը։ Սա հատուկ մրցանակ է, որը տրվում է տարվա մեդիա դեմքին։ Նա հեռուստանատը, ով մեր ժամանակների ամենավառ, ամենասիրված և ամենաքննարկվող մեդիա դեմքերից մեկն է։ Եվ այսպես Նազեմի Հովհաննիսյան։ Իմ ապրած 34 տարիների ապրածությամբ, ծանրությամբ, մեծ, խորը և շատ գնահատած շնորհակալություն։ Իմ հանդիսատեսին, իմ ընկերներին, ընկերներիս և այն տանը, որին շնորհեց այս մրցանակը, Պանարմենյան Մեդիա Հովհաննիսյան։